Մի հատ հասկանանք ոնց է լսվում ձայնս, եթե լավ է, ուրեմն սկսենք։ Ժորժ ջան, եթե ինչ-որ մեկը արդեն մտել է եթեր եւ եթե ձայնս լավ է լսվում, մի հատ ինձ ասեք, որպեսզի ես հասկանամ, որ լավ է լսվում եւ մենք սկսենք մեր եթերը։ Մինչ մեր հետևորդները մտնեն, ես տեսնում եմ, որ արդեն սկսում են մտնել եթեր, ասեմ, որ նաեւ այս եթերը նայելու են մեր Armblog կայքում, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր կոմենտներ են թողում եթերներից տակ եւ փորձում եմ բոլոր ձեր կոմենտները կարդամ մեկ-մեկ։ Ոնց է լսվում ձայնս, մի հատ ասեք Ժորժ ջան, բարի երեկո, շատ լավ է լսվում։ Այո, լավ է։ Շնորհակալություն Հասմիկ ջան, Մարիամ, շնորհակալություն։ Դե ինչ, սկսենք մեր այսօրվա եթերը, հույսով եմ, որ ձեր տրամադրությունը լավն է, քանի որ Գարունը, այսպես ասած, ամենալավ եղանակն է հիմա, ինձ թվում է, այս եղանակը ամենահոյակապ եղանակն է, երբ շատ ցուրտ չի եւ շատ էլ շոկ չի։ Եվ հույսով եմ, որ այս ամառն էլ կանցնի ձեզ համար, բոլորիս համար, խաղաղ, ուրախ եւ ամենակարևորը առողջ մենք լինենք, դա է ամենակարևորը, քանի որ եթե առողջություն չկա, մնացածը արդեն ոչ մի բան հետաքրքիր չէ, դուք գիտեք դրա մասին։ Այնպես որ կարևորը որ չհիվանդանանք եւ լինենք առողջ։ Ես ուրախ եմ, որ բոլորիս տրամադրությունը, այսպես ասած, արդեն գառնանային է, մարդիկ հանգստանում են, շատ չեն ուզում, այսպես ասած, սկանդալների մեջ մասնակցեն եւ դա կարևոր է եւ ես համաձայն եմ դրա հետ։ Դրա համար այսօրվա մեր եթերը կանենք շատ հանգիստ, բայց ինձ թվում է կարևոր բաների մասին եմ խոսելու։ Ասեմ, որ մեր սիրելի Հայաստանը կապ չունի մենք երբ ենք հանգստանում, երբ ենք մենք пассив, ակտիվ, հա, այսպես ասած տրամադրությունը մեր ոնց է, բայց մեր երկիրը 24 ժամ օրվա ընթացքում ապրում է եւ 24 ժամ մենք էլ պետք է օրվա ընթացքում մտածենք Հայաստանի համար, մեր ժողովրդի համար եւ անենք այն ամենը, այն քայլերը, որը կուժեղացնի մեր երկիրը։ Ուզում եմ նորից հիշեցնեմ մեր հետևորդներին, որ դեկտեմբերի 1-ից մեր առավոտյան սյուժեները դուրս է գալիս հայերեն եւ կադրում խոսում են չինովնիկները, իսկ հունիսի 1-ից մեր սաղ սյուժեները, որտեղ ես ստուդիայում աշխատում եմ իմ ձայնով սյուժեները, հա, զապիս եմ անում, հիմա հունիսի 1-ից սաղ հայերեն է դուրս գալու, այսինքն էլ ռուսերեն ես զապիս չեմ անել ոչ մի սյուժե եւ այն մարդիկ ովքեր հայերեն են լսում, ինձ թվում է ձեզ համար դա շատ լավ լուր է, դուք հայերեն եք լսելու սաղ մեր սյուժեները։ Ասեմ, որ մեծ մասը հունիսի 1-ից մեր սյուժեների լինելու է Նիկոլ Փաշինյանի մասին եւ իր շրջապատի մասին, մենք սյուժեներում շատ եք պատմելու Սուրեն Պապիկյանի մասին, Արարատ Միրզոյանի մասին, Ալեն Սիմոնյանի մասին, Արայիկ Հարությունյանի մասին, Արմեն Գրիգորյանի մասին եւ այլն, այսինքն շատ է լինելու այդ ձևի սյուժեներ, Մարինա Добрый вечер, Լևոն Գևորգյան, Добрый вечер, Ռեզո, Добрый вечер, բոլորիդ բարի երեկո։ Բայց այսօրվա եթերը կլինի ուրիշ թեմայով, ես ուզում եմ հիշեցնեմ, որ վերջի 5 օրը համացանցում հերոստալիքներով շատ են խոսում Ռոբերտ Քոչարյանի մասին եւ իր ունեցվածքի մասին, նաեւ հիշեցնեմ, որ համարյա 30 րոպե Արման Բաբաջանյանը Հմեկ ալիքով պատմում էր Քոչարյանի ունեցվածքի մասին։ Ուրեմն այս եթերում ուզում եմ ձեր ուշադրությունը, գիտեք ինչի վրա ֆիքսեմ, որ Հայաստանի Հանրապետության տարածքում մեզ ունենք ահագին մարդիկ, Մարինա Ստեփանյան, Добрый вечер, ահագին մարդիկ, ովքեր Ռոբերտ Քոչարյանի նման ունեն շատ ունեցվածք, հասկանում եք, եւ այստեղ ուզում եմ ֆիքսեմ ձեր ուշադրությունը դրա վրա, որ ցավոք սրտի եւ Արման Բաբաջանյանը եւ մեր շատ հարգելի падգամավորները, ԿՓ-ի падգամավորները Ազգային ժողովի ուրեմն դահլիճից խոսում են կոնկրետ Քոչարյանի ունեցվածքի մասին։ Այո, ամեն օր մենք տեսնում ենք, որ դատախազությունը կամ պահանջում է այդ օբյեկտները վերցնի պետությանը բյուջեն փոխացի կամ էլ իրոք ինչ որ որոշումներ կա, այո, այսօր դաժե 3 տես նորություն կար, որը դատախազությունը գրել է դրա մասին, բայց եթե դուք ուշադիր մի հատ նայեք, բարձվում է մի հատ շատ հետաքրքիր փաստ։ Ուրեմն դատախազությունը պահանջում է այն օբյեկտները, որը ասենք Գեղարքունիքի մարզում է, Թավուշի մարզում է, Կոտայքի մարզում է, Երևանում է, էլի եմ ասում Քոչարյանի մասին է շատ գնում, հա, խոսքը։ Բայց ես ուզում եմ հարցնեմ, ո՞նց է ստացվում, որ մենք ոչ մի բան չենք խոսում Արկադի Ղուկասյանի ունեցվածքի մասին։ Դա շատ կարևոր է։ Ես նաև ասեմ, որ ես
Այս եթերով դիմում եմ ԿՓ-ի պատգամավորներին, ես դիմում եմ մեր ուժային կառույցներին, ոնց է ստացվում, հարգելի դատախազներ, հարգելի քննիչներ, ԱԱԾ աշխատակիցներ, ոստիկաններ, ոնց է ստացվում, որ ոչ մի բան մենք չենք լսում Արկադի Գուկասյանի ընտանիքի մասին։ Տեսեք, ուզում եմ հիշեցնեմ բոլորիդ, որ համարյա 45-48 օբյեկտ ունի Հայաստանի Հանրապետության տարածքում այդ ընտանիքը, այսինքն մի հատ ընտանիքը ունի համարյա 50 օբյեկտ։ Եվ հիշեցնեմ բոլոր մեր հետևորդներին, նաև դրանց ովքեր YouTube-ում են նայելու, որ Արկադի Գուկասյանի ընտանիքը իր ձեռն է վերցրել սա Հայաստանի Հանրապետության ԱՂ, այսինքն Ավանի այդ ԱՂ-ի կոմբինատը իր եղբայրն է այնտեղ հրամանատարը, պրեզիդենտը, ինչա ռուկովодитель, հա։ Գիտեք, շատ կարևոր է դրա մասին ասել, որ այն բոլոր մարդիկ, խոսքը չի գնում հասարակ ղարաբաղցիների մասին, քանի որ դուք գիտեք, ես մոտավորապես 200 ընտանիքի Ղարաբաղից օգնել եմ եւ շարունակում եմ ղարաբաղցիներին օգնել եւ ես միշտ աջակցել եմ եւ աջակցելու եմ հասարակ ղարաբաղցիներին եւ գտնում եմ, որ պետք է հասարակ աշխատասեր եւ ազնիվ ղարաբաղցիներին, ովքեր թաթախված չեն կոռուպցիայի մեջ եւ չեն սպանել ոչ մի զինվոր, այդ ղարաբաղցիները մեր եղբայրներն եւ քույրներն են։ Բայց մենք միշտ քննադատել ենք եւ քննադատելու ենք այն չինովնիկներին եւ գեներալներին, ովքեր սպանել են մեր զինվորներին եւ թալանել են Հայաստանի Հանրապետության բյուջեն։ Քանի որ բոլոր այն գումարները, որը Հայաստանը տվել է Ղարաբաղին որպես կրեդիտ, դա այն մարդկանց գումարներն է, ովքեր Հայաստանի Հանրապետության տարածքում առավոտից երեկոյան աշխատել են, որպեսզի այդ նալոգները մենք հավաքենք ու տանք Ղարաբաղի կառավարությանը։ Այնպես որ մեր հետևորդները, ովքեր մեզ նայում են Երևանից, Արմավիրից, Սյունիքից, Արարատյան դաշտից, հա, Լորից, Շիրակից, բոլորը պետք է հասկանան շատ մի հատ հստակ փաստ, որ Հայաստանի Հանրապետության տարածքում այն ղարաբաղցիները, ովքեր բանակում գեներալ են եղել կամ սպա, կամ այն ղարաբաղցիները, ովքեր եղել են պաշտոնյա, չինովնիկ, իրանք որտեղից ունեն այդքան ունեցվածք։ Սա շատ կարևոր հարց է։ Եվ այդ գումարները, որը իրանք Ղարաբաղից հանել են, դա Հայաստանի Հանրապետության գումարներն է, այսինքն Հայաստանը տվել է այդ գումարը, որպեսզի ղարաբաղցիները սարքեն ճանապարհներ, մանկապարտեզներ, դպրոցներ, այս մարդիկ չինովնիկ են եղել, գեներալ են եղել եւ այդ գումարները բերել են Երևան, Հայաստան։ Այսինքն, հարգելի բարեկամներ, իմ սիրելի հետևորդներ, բոլորը պետքա ֆիքսեք, որ խոսքը գնում է պաշտոնյա ղարաբաղցիների մասին, գեներալների մասին, բանդիտների մասին, այն մարդիկ, ովքեր այդ գումարները օգտագործել են, այսինքն չինովնիկ են եղել, այդ մարդիկ պետքա սաղ այդ գումարները վերադարձնեն բյուջե, Հայաստանի բյուջեն։ Եվ այս եթերում ես ուզում եմ դիմեմ բոլորիդ, ովքեր նաև ինձ նայելու է YouTube-ում, ովքեր կիսվելու է այս եթերով, ովքեր ինձ չի ճանաչում, ովքեր ճանաչում են ինձ, բոլորիդ օգնությունը ինձ շատ կարևոր է ինձ համար, ինձ պետք է ձեր օգնությունը։ Դուք միշտ էլ ինձ օգնում եք, բայց հիմա նորից եմ դիմում ձեզ բոլորիդ, որ դուք ինձ օգնեք եւ այն բաները, որ ես խոսում եմ եթերում, դուք կրկնեք ձեր հարևանների մոտ, ձեր բարեկամների մոտ, դուք խոսակ ձեր ընկերների մոտ, ամեն անգամ հիշեցնեք բոլորին, որտեղ դուք նստում եք, որտեղ դուք շփվում եք, դուք պետք է ինձ օգնեք, այսինքն դուք պետք է մարդկաց ականջի վրա նստեք եւ աշխատեք ժողովրդի վրա, Հայաստանի Հանրապետության բնակիչների հետ, որ այն ամենը, ինչը գողացել են չինովնիկները եւ գեներալները Ղարաբաղի, դա մեր եւ ձեր գումարներն է։ Այդ գումարները մերն է, քանի որ մենք ենք ձեզ հետ աշխատել այդ գումարը քրնինքով, տվել Ղարաբաղին, իսկ Ղարաբաղի չինովնիկները եւ գեներալները գողացել են եւ առել են ստեղ տարբեր օբյեկտներ եւ տներ։ Եվ ամեն մարդ, ով ապրում է Հայաստանի Հանրապետության տարածքում, պետքա կրկնի իմ բարերս, միանա ինձ, աջակցի ինձ, եւ մենք մինտեղ պետքա պահանջենք ուժային կառույցներից եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունից, որպեսզի ոչ թե մենակ Քոչարյանի մասին խոսք գնա, այլ նաեւ Ղարաբաղի ղեկավարության մասին խոսքը գնա։ Ես գտնում եմ, որ շատ կարեւոր է մենք պահանջենք մեր սիրելի վարչապետից, որպեսզի ինքը հանրարարություն տա ուժային կառույցներին, որ տպեն
սա հարուստ Ղարաբաղցիների ցուցակը, ովքեր չինովնիկ է եղել եւ բանակում ածարել, այսինքն այն Ղարաբաղցիները, ովքեր դոստուպ է եղել պետական գումարներին, այդ պետական գումարների Հայաստանի բյուջեի գումարներն է, ժողովուրդ ջան։ Մեզ կարևոր է, որ վարչապետը հանրարարություն տա, որ բոլոր Ղարաբաղի չինովնիկները եւ գեներալները իրանց սաղ ունեցվածքը իրանց եւ ընտանիքի անդամների, քանի որ մեծ մասը սուտասան են, իրանց կանանց եւ չգիտեմ ճոշյաների վրա են գրել կամ եղբայրների վրա, այսինքն մենք դիմում ենք մեր սիրելի վարչապետին, որ ինքը հանրարարություն տա բոլոր չինովնիկները եւ գեներալները իրանց ընտանիքների ունեցվածքը, հա, տպվի այդ ցուցակը եւ մենք ձեզ հետ միասին մի հատ տեսնենք այն մարդիկ, ում ձեռն է եղել Հայաստանի փողը, գումարը, ինչ ունեն Հայաստանում։ Դուք համաձայն եք ինձ հետ, որ այս պահանջը արդար է եւ ինձ թվում է մենք իրավունք ունենք դες բան խնդրենք վարչապետից։ Դուք համաձայն եք ինձ հետ, մի հատ գրեք։ Գտնում եք դուք ինձ նման, որ պետքա սաղ հարուստ չինովնիկ եւ գեներալ Ղարաբաղցիները իրանց ունեցվածքը մենք իմանանք, մի հատ իմանանք, տենակ քեզ 3 հատ տուն ունես, 4 հատ տուն ունես, որտեղից է այդ տները։ Եթե դու ապրել ես Աշխադավարձի վրա, եթե դու մաքուր Աշխադավարձ ես ստացել Ստեփանակերտում, Մարտունիում, Հադրութում, որտեղից քեզ այդքան ունեցված կա։ Եվ գիտեք, այսօր ես լսում եմ, որ կառավարությունը ասում է, մենք բյուջեից փող ենք հատկացնում հասարակ ղարաբաղցիներին, լավ ենք անում։ Նա ով այսպես ասած շատ վատ է ապրում, ազնիվ է աշխատասեր է, միշտ էլ մենք բոլորին պետք է օգնենք։ Բայց եկեք մենք մի հատ բան ֆիքսենք, որ ահագին հարուստ Ղարաբաղցի, ովքեր նստած են Յասաման ռեստորանում հաց են ուտում, Ամար ռեստորանում հաց են ուտում, իրանք իրավունք չունեն ոչ մի բան ստանան։ Սա անարդար է, ես եւ դիմում եմ կառավարությանը, որ վերջ տվեք այդ գումարները բաժանեք բոլորին, քանի որ այնտեղ մեծ մասը, հա, գնում է Դուբայ, նստած է թանգանոց ռեստորաններում, մենակ այն մարդկանց օգնեք, ովքեր կարիք ունեն։ Ինչի եք մենք օգնում այն ղարաբաղցիներին, ովքեր հարուստ են։ Ինչի։ Մեզ ավել գումարներ չունենք։ Եվ պետք է ամեն ինչ արդար լինի, այդ արդարությունը բոլորին է վերաբերվում։ Ուզում է Ուկրաինայի հայերը լինեն, ուզում են ես ինքս Ղարաբաղցի եմ։ Ես ինքս Ղարաբաղցի եմ, ես ոչ մի բանով չեմ տարբերվում այն ղարաբաղցիներից, ովքեր դուրս են եկել 2023 թվականին Ղարաբաղից։ Ես էլ եմ տուն կորցրել, իրանք էլ են տուն կորցրել։ Ես էլ եմ իմ պապայիս գերեզմանոցը կորցրել, իրանք էլ են գերեզմանոց կորցրել։ Մենք ոչ մի բանով չենք տարբերվում։ Բայց մենք այն ղարաբաղցիները, ովքեր չեն փախել Ղարաբաղից 2023 թվականին, մենք ապրում ենք մեր ուժով, մենք գնում ենք աշխատանքի։ Ուրեմն պետք է հավասար լինի։ Այնտեղ որտեղ մի հատ կին կա, ասենք հիվանդ հայրիկ ունի, պենսիոներ, զոհված ընտանիք, փոքր երեխեք, դա ուրիշ պատմություն է։ Դրանք ովքեր ուսուցիչ են, եկեք ուսուցիչներին օգնենք, պրոֆեսոր կա, պրոֆեսորի օգնենք, բայց ոչ այդ չինովնիկներին եւ գեներալներին, իսկ դրանք շատ են։ Եվ նորից եմ կրկնում, որ մենք իրավունք ունենք ձեզ հետ միասին, հարգելի բարեկամներ, քույրիկներ եւ եղբայրներ, դուք իրավունք ունեք ապրելով Արմավիրում, Արարատում, Աղափանում, Գորիսում, Վանաձորում, Գյումրիում, Թալինում, դուք իրավունք ունեք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պահանջեք մեր կառավարությունից, որ հարուստ ղարաբաղցիների չինովնիկ եւ գեներալների ցուցակը, ունեցվածքը պահանջենք ուժային կառույցներից, որպեսզի մենք տպենք այդ ցուցակը ու մի հատ տեսնենք Նարինե Աղաբալյանը նախարար է եղել, ինչ ունեցվածք ունի։ Ինչ ունեցվածք ունի, հա, ուրիշ նախարարը։ Ինչ ունեցվածք ունի նախարարի տեղակալը։ Ինչ ունեցվածք ունի Սամվել Օգանովսկին։ Եվ այլն։ Մենք հիմա տենում ենք, որ Վիտալի Բալասանյանը ծառեր է կտրում Երևանի կենտրոնում։ Տարածք ունի, այս մի հատ հասկանանք Վիտալի Բալասանյանը ինչ փողերով է այդ տարածքները արել։ Սա շատ լուրջ հարցեր է եւ այս հարցերի պատասխանը պետք է տվա։ Եթե մեր կառավարության անդամները ոչ մի ձևի չեն ուզում, հա, այսպես ասած, մեջք կայնեն բանդիտներին, ուրեմն թող տպեն այդ ցուցակը։ Հիմա հաջորդ հարցը։ Ես ցավում եմ, բայց ես գալիս եմ մի հատ փաստի, որ ինչ որ մարդիկ կան կառավարության մեջ, ովքեր պաշտպանում են Արայիկ Հարությունյանը, Բակո Սահակյանը եւ մնացած այդ Ղարաբաղի չինովնիկներին։ Տեսեք, Բակո Սահակյանը ունի Մոսկովյան փողոցի վրա մեծ տարգովի ցենտր։ Մոսկովյան պլազան իրանն է եղել առաջ, հիմա ես չգիտեմ ում վրա է գրել։
Եկեք մի հատ հասկանանք այդ Մոսկովյան պլազան ոնց անգել Բաքոյի ձեռը ու մինա ինքը վաճառել, հա? Եվ ես գտնում եմ, որ մենք ենք պարտավոր ձեզ հետ հարգելի բարեկամներ, պահանջենք դա։ Մենք պետք է իսկապես պահանջատեր լինենք։ Այն բաները, որը արդար է, մենք պետք է պահանջենք։ Եվ ես դիմում եմ մեր եղբայրներին եւ քույրերին, ովքեր աշխատում են դատախազությունում, հարգելի դատախազներ, այդ ամենը ինչը գողացել են Ղարաբաղի չինովնիկները եւ գեներալները, իրանք գողացել են մեզնից, ինձնից, հայաստանցիներից, ովքեր զոհվել են, ովքեր վիրավորվել են։ Այդ հեծնես չեմ ես եթերներում քանի տարի գորգորում, կոկորտս, հա, ջարդում, խոսում դրա մասին։ Այն մարդիկ, ովքեր կրվել են եւ գնացել են կրվեն, իրանք արժանի են ստանան այն ամենը, ինչը առանձին ղարաբաղցիները գողացել են Հայաստանի բյուջեից։ Եվ ինձ թվում է բոլորը ինձ հետ համաձայն են։ Այստեղ ինչ-որ բան նորություններ ես չեմ պատմում։ Հիմա օրինակ Շուշանիկ Գագրեյանը մտել է մեր եթերը, հա, ինքը արցախցի է այս կինը։ Այս կինը ապրել է Արցախում եւ իր տղան զոհվել է։ Մեր սիրելի Շուշանիկ Գագրեյանը, եթե ինձ նայում են քննիչները, դատախազները, տեսեք, այս կինը, ով տղա է մեծացրել եւ կորցրել է, հոյակապ կինը, ուրեմն պետք է մենք Ղարաբաղցիներից, հարուստ Ղարաբաղցիներից բոլոր այդ ունեցվածքը վերցնենք, Հայաստանում ունենք եւ ընդհանրապես ունենք Ղարաբաղցիների եւ հայաստանցիների 3900 զոհ, 3900 զոհ, եւ ունենք 11000 վերավոր տղերք։ Ուրեմն Շուշանիկ Գագրեյանը եւ բոլոր զոհվածի մայրիկները եւ բոլոր մեր վերավոր տղերքը Ղարաբաղից եւ Հայաստանից իրանք արժանի են, որ մենք վերցնենք հարուստ Ղարաբաղցիներից գումարները եւ տանք իրանց։ Քանի որ, տեսեք, ես այսօր Փառք Աստուծո, ես եւ մեծամասնություն Ղարաբաղցի տղերքը ունենք Փառք Աստուծո, երկու ոտ, երկու ձեռ, մենք կարողանում ենք թռնենք Վրաստան, Դուբայ, Եգիպտոս, զբաղվենք մեր գործերով, ճիշտ է։ Բայց ես չեմ համաձայնվելու, որ Բակո Սահակյանի տղան, որը մի օր չի կրվել, այդքան ունեցվածք ունի, հարգելի մեր պատգամավորներ, կառավարության անդամներ, ես չեմ լրելու ոչ մի ձևի, մի վարկյան, ես պահանջելու եմ մինչև կյանքիս վերջը, որ հարուստ գեներալներից եւ չինովնիկներից դուք վերցնեք այդ ունեցվածքը եւ տաք հասարակ ղարաբաղցիներին։ Մեզ ունեք Ղարաբաղում մի հատ տղա Արտուր անունով, ում եղբայրը զոհվել է Սարուշեն գյուղում, ում հայրիկը զոհվել է, ինչու ինքը պետք է վատ ապրի, ինչու։ Մեզ ունեք Բարձրունի գյուղից Վայոց ձորից մի հատ մայրիկ, ով երկու տղան կորցրել է, սահմանամերձ գյուղից այդ կինը։ Վերցրեք հարուստ Ղարաբաղցուց, ով գողացել է մեր գումարը, եւ տվեք Բարձրունի գյուղում մի հատ կին կա, երկու տղուն, մի անգամից ինքը կորցրել է Ղարաբաղում։ Տվեք իրան։ Վերցրեք գեներալից եւ կոնկրետ Արկադի Գոկասյանի ընտանիքից եւ տվեք Սարմենին, ով երկու ոտը կորցրել է եւ այսօր Սարմենը Դարփազ գյուղից մի հատ հրաշք տղա, ում երկու տղան ծառայում են, մեկը սրոչնիկ է, մեկն էլ կոնտրակտ է ստորագրել, այսինքն 2 տարի ծառայել է, հետո կոնտրակտ է ստորագրել։ Տվեք այդ տղուն։ Էս է իմ ասածս։ Եվ ես դիմում եմ իմ հետևորդներից YouTube-ում եւ Facebook-ում, խնդրում եմ, մի մոռացեք, որ այդ թեման շատ կարևոր է, պետք է մենք դրա մասին խոսանք։ Եթե մենք չխոսանք, պատգամավորները կարող է դաժե շատ ուշադրություն չդարձնել։ Եթե մենք չխոսանք, եթե ձեր կոմենտները դուք չգրեք եւ YouTube-ում եւ Facebook-ում, ուրեմն նույն քնչական կոմիտեն ռեակցիա չի տալու շատ մեզ վրա։ Բայց եթե մարդիկ տենան, որ ժողովուրդը գրում են, պահանջում են, հավատացեք, որ մի քիչ ավելի արագ կգնա գործը։ Մի քիչ գոնե մի քիչ։ Տեսեք Շուշանիկը ինչա գրում, Ռոման ջան, այսօր իմ զոհված տղայի երեխաները մի հատ կներեք, կանգնացեն խնդրի առաջ, քանի որ Արցախը լուծարվեց, հետո բանկը չի դա պրբացում տան գումարը։ Դա, մենք պետք է եթեր անենք ու խոսանք Շուշանիկ ջան, վիդեոմոստ եմ անելու ձեզ հետ։
Նունե Բախշյանը գիտե իրան գյուղից իր հարևանա ով Սարմեն երկու ոտը կորցրել է նունե ջան դու էլ կարաս ասես ինչ տղա է հա եւ երկու տղան բանակում ծառայում են եւ մեր պահանջները արդար է ես դիմում եմ Արման Բաբաջանյանին Արման Բաբաջանյանը սաղ վաղ խոսում է Քոչարյանի մասին պարոն Բաբաջանյան եթե դուք արդար եք բացի Քոչարյանից պատմեք ինչքան ունեցվածք ունի Բակո Սահակյանի ընտանիքը, Արկադի Ղուկասյանի ընտանիքը եւ ես խնդրում եմ Արման Բաբաջանյան հերոստալիքներով նաեւ ասեք որ Արկադի Ղուկասյանի եղբայրը Ղարաբաղից եկել է ոնց է ինքը այդ Ավանի աղի հանքը սաղ վերցել իր ձեռը եկեք հասկանանք գուցե ներողություն գուցե իրան մեջ կունի որ բոլորը լռում են ով է իր մեջ կա Ով է իր մեջ կա։ Եվ ես տեսնում եմ, որ Արայք Հարությունյանի վրա էլ խիչ են կալանք դնում իր տների վրա։ Արամի փողոցի վրա Արայք Հարությունյանը տներ ունի։ Ինչի՞ չենք մենք կալանք դնում այդ տների վրա։ Ինչի՞ չենք մենք գործ հարուցում, սաղ վերցնեք Արայք Հարությունյանից։ Ինչի՞։ Արայք Հարությունյանը Արամի փողոցի վրա Արցախից եկել է այդքան տները արել, այդքան ունեցվածք ունի օբյեկտներ։ Ինչի՞ չենք մենք կալանք դնում, վերցնեք տանք բյուջե։ Почему Բա մեղք չեն մեր ժողովուրդը, բա 30 տարի Հայաստանցին աշխատել է նալոգա տվել, հիմա էլ պետք է նալոգ տա, որ Վիտալի Բալասանյանի տղան կոմպենսացիա ստանա, ես համաձայն չեմ դրա հետ։ Եկեք կալանք դնենք, Բակոյի Արայիկի ունեցվածքը վերցնենք, վաճառեք, որ տան ղարաբաղցիներին, ես պրոտիվ չեմ։ Բայց ոչ բյուջեի գումարները, ոչ հասարակ մարդկանց գումարները, մեզ 1000 մին խնդիր ունենք, որը մենք պետք է լուծենք։ 1000 խնդիր լուծել ենք, 1000 խնդիրներ պետք է լուծենք։ Ես չգիտեմ, ես ճիշտն ասած իմ մոտ տպավորությունն է, որ Արայիկ Հարությունյանը նախագահան Արցախի, ինքը բանկային համակարգում աշխատել եւ երևի իրան ընկերներ ունի Արչին բանկում, Կոնվերս բանկում, հնարավոր է որ մեր փոխվարչապետները ովքեր կապված են բանկային համակարգի հետ, ինչ որ պաշտպանում են Ղարաբաղյան կլանի առանձին, հա մարդկանց, ես չգիտեմ, բայց հնարավոր է որ Փաշինյանի շրջապատում մարդիկ կան, ովքեր նստած են իրան ականջին ու պաշտպանում են Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչներին։ Ես տենց էլ եմ սկսում մտածել։ Եթե ոչ, ես ուզում եմ հասկանալ, ինչն է խանգարում մեր փոխվարչապետները, մի անգամ ասեն իրանք դեմ են այդ Ղարաբաղյան կլանին։ Օրինակ, ես կուզեի որ Մհեր Գրիգարյանը եթերում ասի, որ ինքը գտնում է, որ այն ամենը ինչը գողացած է, պետք է վերադարձվի բյուջե։ Ինչու ոչ։ Բայց ինձ թվում է, որ քանի որ Մհեր Գրիգարյանը աշխատում է բանկային համակարգում, առաջ աշխատել է բանկային համակարգում, եւ այդ բանկերի մեծ մասը ղարաբաղցիներ են, երևի ինքը չի ուզում իրանց կպնի։ Ինչու ոչ, բայց այդ բանկերը ոչ իմ խախտում չեն արել, մաքուր տղերք են, տղերք ես չեմ հավատում։ Բանկերը ոնց կարող է լինի մաքուր։ Այդ բանկերը ոչ մի փող չեն լվացել Ղարաբաղի կլանի հետ։ Եկեք մի հատ հարց տակ մեր հետևորդներին, հարգելի բարեկամներ, քույրեր եւ եղբայրներ։ Ոնց եք դուք գտնում հայկական բանկերը, առանձին բանկերը փող լվացել են Ղարաբաղյան կլանի հետ։ Ոնց եք դուք մտածում, օրինակ Կոնվերս բանկը, Արչին բանկը, Արարատ բանկը, Արցախ բանկը փող են լվացել Ղարաբաղյան կլանի հետ, թե ոչ, ձեր կարծիքն եմ ուզում լսել։ Մի հատ գրեք, եթե կարելի է։ Ոնց եք դուք մտածում, մեր բանկերը փող են լվացել Ղարաբաղյան կլանի հետ, թե չէ։ Բարի երեկո, Լուսիկ ջան, բարի երեկո։ Սվետլանա Հարությունյանը գրում է այո, Արմեն Ձիլանյանը գրում է 100%, Շուշանիկ Գագրեյանը գրում է այո, Լուսիկ Մուրադյանը գրում է հաստատ, Անահիտը գրում է մտածում եմ այո, Յունիբանկ, конечно, Յունիբանկ, ես մոռացել եմ Յունիբանկը, դեղին գույն է իրանց լոգոտիպը, այո։ Այո, հնարավոր է գրում է Կարկարան, հա, գրեք ձեր կարծիքը, Ալյոնա, привет большой, мира Украине, вот, այո գրում են, Մանվել ջան, բարի երեկո, այսինքն դուք համաձայն եք եւ դուք գտնում եք, որ բանկային համակարգը փող է լվացել Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչների հետ։ Դե տեսեք, եթե մեր բանկերը փող են լվացել
Ղարաբաղի չինովնիկների հետ, դա նշանակում է, որ այդ ձևի բանկերը, Յունի բանկը, Արցախ բանկը, Արշին բանկը, Կոնվերս բանկը, բոլոր բանկերը, ովքեր քոչարյանական են կամ ղարաբաղցիներին են պատկանում, իսկ ես հիշեցնեմ, որ նույն Արշին բանկը, Արարատ բանկը, դա Ղարաբաղի բանկերն է, հա, Արցախ բանկը Ռուբեն Վարդանյանն է մեծ մասը եւ այլն, այլն։ Արմեն Դավթյան, մին բան, որ հաստատ չգիտեմ, չեմ պատասխանում, շատ բարի։ Սաթենիկը գրում է հաստատ։ Այդ բանկերը բոլորը ունեն կապ Ռոբի հետ։ Օրինակ Կոնվերս բանկը։ Կոնվերս բանկը ահագին փողեր է ստանում պետությունից, հա, տարբեր փողեր է աշխատում, չերես բյուջե։ Բայց ահագին ես լսում եմ, որ Կոնվերս բանկը քոչարյանական է եւ Կոնվերս բանկի ղեկավարները աշխատում են կառավարության դեմ, ահագին տենց բաներ եմ ես լսում, որ Կոնվերս բանկը մեծ աշխատանք է տանում Փաշինյանի դեմ եւ կառավարության դեմ։ Տեսեք, եթե դա ճիշտ է, ստացվում է, որ Կոնվերս բանկը մի կողմից, չերես Մհեր Գրիգարյան լավ փողեր է ստանում պետությունից եւ իր գործերն է տենում, հա, այսինքն Մհեր Գրիգարյանը օգնում է մեր բանկային համակարգին փողեր աշխատեն, եւ այդ բանկերը փող են աշխատում եւ գումարներ են տալիս տարբեր կայքերին, հա, կամ էլ հերոստալիքներին եւ ցեխ են շպրտում վարչապետի վրա։ Տեսեք ինչ է ստացվում։ Այդ դեպքում մենք չենք կարող սպասենք, որ փող վարչապետները մեզ աջակցեն, հասկանում եք։ Ստացվում է, որ մենք ձեզ հետ մնացել ենք մենակ, մենք մենակ ենք պայքարում Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչների հետ, քանի որ բանկային համակարգը եւ կոնկրետ փող վարչապետները, ովքեր կապված են ֆինանսական, հա, այս տարածքի հետ, իրանք մեր կողմից չեն։ Եվ այսօր ես ինձ թվում է հնարավոր է որ տենց է, որ այդ մարդիկ, ովքեր պաշտպանում են Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչներին, փող են իրանց հետ լվացել Ղարաբաղյան կլանի հետ միասին եւ ընդհանրապես օգուտներ ունեն, ակցիաներ ունեն եւ իրանք պաշտպանում են բանկային համակարգը, ոչ թե մեզ։ Այդ դեպքում մենք մնացել ենք մենակ։ Այդ դեպքում բանկային համակարգը ունի մեծ գումարներ եւ ում ուզենա կարա առնի, ուզե դատավոր կառնի, ուզի դատախազությունում ինչ որ մարդիկ կառնի եւ այլն, այլն, այլն։ Եվ լրագրողը ինչ պետք է անի հետևորդների հետ։ Եթե բանկային համակարգը ունի մեծ գումարներ եւ կարա ում ուզի առնի, մենք ինչ պետք է անենք, մենք ում հետ պետք է պայքարենք։ Մի հատ բացատրեք ինձ։ Բարի երեկո Սուրեն ջան, բարի երեկո։ Մարինեն գրում է ՎՏԲ Քոչին ու Շուշանիկն գրում այդ բանկերը եղել են Բելայինը եւ Քոչինը։ Այո, բայց սա շատ կարևոր է դուք դրա մասին մտածեք, այսինքն իմ մոտ կան sense մտքեր, որ Փաշինյանի շրջապատում կան փոխվարչապետներ եւ առանձին մարդիկ, ովքեր առաջ Արայիկի հետ փողեր են աշխատել, փողեր են լվացել բանկային համակարգում, ես անուններ չեմ տալիս, քանի որ չեմ կարող կոնկրետ ասեմ ով է դա եղել, կան տենց մարդիկ եւ իրանք պաշտպանում են։ Դա փաստ է, որ իրանք կան եւ պաշտպանում են։ Սրա մասին է ուզում խոսեի, շատ երկար ձեր ժամանակը չեմ խլելու։ Ես այս երկու օրը նկարեցի ահագի սյուժեներ Լորիի մարզում, Վայոց ձորում, Լորիի մարզում շնորհակալություն եմ հայտնում Աղբատ գյուղում Գայանե հյուրանոցին, իմ ընկերներիս Հակոբ Կարամփիլյանին, առանձին շնորհակալություն եմ հայտնում Լորիի մարզպետին, ով երեք արձագանքեց եւ Աղբատում մենք մի փոքր նկատողություն եք արել գյուղապետին, մարզպետը արձագանքեց, հետո Ալավերդի այդ բանը համայնքապետ ահագին ներկեց, ռեմոնտ արեց, իրան եմ շնորհակալություն հայտնում, Ալավերդի եւ Լուսինե Գևորգյանին եմ շնորհակալություն հայտնում, առանձին շնորհակալություն եմ հայտնում Արարատի մարզպետին, մենք շարունակում ենք Մասիս համայնքում եւ Վեդի համայնքում եւ մոտակա օրերը շարունակելու ենք նկարանունները Վեդի համայնքում, այնպես որ շնորհակալ եմ մարզպետարանին, Արարատի մարզին, եւ ձեզ ուզում եմ ցանկանամ առողջություն, բարի գիշեր եմ ասում, հետևեք ձեզ եւ խաղաղություն եմ մաղթում, բոլորից սիրում եմ եւ շատ զգացված եմ, որ Աննա Հակոբյանը post-ա գրել իր էջում ինչ լրագրողի դուք դավեր եք անում եւ այսօր ես մտել եմ իր էջը, ահագին մարդիկ գրում էին իմ անունս, ես շատ զգացված եմ եւ պատկերացրեք աչքերիցս ուզում էր թե արցունքներ գար, շատ շնորհակալ եմ բոլորին, ովքեր իմ մասից բարի խոսքեր ա գրել Աննա Հակոբյանի էջում,
շատ զգացված եմ եւ կաշխատեմ ամեն ինչ անեմ, որպեսզի ձեր դավերյան չկորցնեմ եւ եղել եմ եւ կմնամ ձեզ հետ եւ ձեր պահանջները մենք միշտ չերես համացանց, հա, կտեղափոխենք։ Բարի գիշեր։